Բոլորիդ հրավիրում եմ միասին բուլկիներ թխելու, նաև նրանց, ում մոտ խմորիչով խմորը տարբեր պատճառներով չի ստացվում։ Սիրելիներս, ես բազմաթիվ անգամ նշել եմ, խմորիչով խմորը լավ է ստացվում ոչ միայն ճիշտ բաղադրիչների, այլ նաև ճիշտ աշխատանքի շնորհիվ։ Լավ արդյունքի համար մի քանի կարևոր դիտարկումներ կան, որոնք պետք է անպայման հաշվի առնել եւ որոնք մշտապես կան իմ տեսանյութերում։ Դրանց հետևելու շնորհիվ դուք կստանաք ոչ միայն մի քանի անգամ ավելի լավ արդյունք, այլ նաև ինչ էլ թխեք, հաջորդ օրը կպահպանի իր թարմությունն ու թեթևությունը։ Սկսում ենք խմորիչը հասունացնելուց, դրա համար 200 մլ տաք ջուր ենք վերցնում։ Մատով ստուգեք, եթե շատ տաք չէ, հաճելի գոլ է մատի համար հաճելի, նշանակում է նորմալ է։ Ավելացնում եմ 1 ճաշի գդալ չոր խմորիչ, սովորական խմորիչ է։ Նրանց համարում հետաքրքիր է 11 գրամ ստացվեց։ Նաև ոչ լիքը ճաշի գդալ շաքարավազ եւ 3-4 ճաշի գդալ ալյուր։ Մի լավ խառնում ենք, հետո տարածածկում ենք ու թողնում, որ լավ բարձրանա։ Մինչև խմորիչը կհասունանա, մոտ 20-30 րոպե կպահանջվի, կախված ջերմաստիճանից։ Այդ ընթացքում եփովի մասը պատրաստենք, շատ հեշտ է։ 80 մլ սառը ջուր է հարկավոր եւ 2 ճաշի գդալ ալյուր։ Հիմա լավ կխառնեմ, մինչև համասեր դառնա ու կդնեմ միջին կրակի։ Եփելու ենք մինչև խտանա։ Շատ արագ է տեղի ունենում, կողքից չենք գնում եւ անդադար խառնում ենք։ Կրակի վրա կնկատեք, որ քիչ-քիչ կարծես սկսում է գունդ-գունդ հավաքվել, գունդ-գունդ մաս-մաս խտանալ, չանհանգստանաք, արագ խառնեք ու շատ կարճ ժամանակում, մոտ 1 րոպեում նման զանգված կստանաք։ Սա ընդամենը 1 րոպե կպահանջի ձեզնից, բայց խմորի որակը կփոխի, կդարձնի իսկական բամբակ։ Պատերից ամբողջը հավաքում ենք, որովհետև կչորանա, չենք կարողանա օգտագործել։ Ծածկում ենք թաղանթով ու թողնում ենք, որ հովանա։ Եթե շտապում եք, կարող եք տարան փոխել, որ արագ լինի։ Խմորիչն արդեն լավ հասունացել է։ Ավելացնում եմ 1 ձու եւ 1 սպիտակուց, դեղնուցը դնում ենք մի կողմ։ Ավելացնում ենք 1 լիքը ճաշի գդալ կամ թթվասեր, կամ մածուն, կամ կեֆիր, ինչպես կուզեք։ Ավելացնում ենք եփովի մասը, որ արդեն հովացել է։ Նաև 6 ճաշի գդալ շաքարավազ։ Բոլոր բաղադրիչներն ամենաքիչը սենյակային ջերմաստիճանի պետք է լինեն, ոչ պակաս։ Ժողովուրդ ջան, բաղադրիչները, եթե չեք հիշել հերթականությունը եւ այլն, մի անհանգստացեք, ամբողջը մանրամասն տեսանյութի ներքևում կգրեմ։ Կավելացնեմ նաև 200 մլ գոլ կաթ։ Սկսում ենք քիչ-քիչ ավելացնել ալյուրը։ Ալյուրի հետ կավելացնեմ նաև 1 թեյի գդալ աղ, մի քիչ պակաս է գդալից։ Նաև ավելացնում եմ վանիլին, բայց դա ցանկության է։ Ալյուրը միանգամից չենք ավելացնում, նույնիսկ եթե հստակ գիտենք գրամ առ գրամ որքան կպահանջվի։ Միևնույն է, քիչ-քիչ ենք լցնում։ Այստեղ արդեն 3 բաժակ ալյուր եմ ավելացրել, կարելի է նաև մի քիչ պակաս, որ ավելի թույլ լինի ու հարիչով մի քիչ, կես րոպեի չափ հարում եմ, ոչ շատ երկար։ Նաև 80 մլ բուսայուղ ենք ավելացնելու։ Ես սեղանին կտեղափոխեմ, այդպես նախ ավելի հարմար է, լավ եմ զգում խմորը, բացի դրանից ավելի հեշտ է ձեզ ցուցադրել, բայց դուք կարող եք շարունակել հենց թասի մեջ։ Աշխատում ենք արդեն շատ ալյուր չավելացնել, չծանրացնել խմորը։ Ուղղակի սեղանին ենք ցանում ժամանակ առ ժամանակ, որ օգնենք ինքներս մեզ։ Հիշում եմ, այս մասին էլի ենք խոսել, բայց քանի որ մեր մեջ սկսնակներ եւ նորեկներ շատ կան, եւս մեկ անգամ կարեւոր էս մասը կրկնեմ։ Եթե խմորին շատ ուժեղ սեղմենք, ինչ խմոր է լինի, գրեթե բոլոր դեպքերում կպնելու է ձեռքերին ու թվալու է, թե էլի ալյուր է պահանջում խմորը, ստիպված ենք լինելու էլի ավելացնել։ Բայց եթե խմորի հետ աշխատենք ավելի զգույշ, շատ չսեղմող շարժումներով, այդ դեպքում խմորը չի կպչի, առավել եւս եթե վարվենք հետեւյալ կերպ։ Եզրերը անդադար ծալենք դեպի մեջտեղ։ Ներքևում գտնվող ալյուրն այս տարբերակով անընդհատ բարձրանում է վերև եւ օգնում է, որ խմորը ձեռքերին չկպչի։ Այս դեպքում ուղղակի ժամանակ առ ժամանակ սեղանին մի փոքր ալյուր ենք անելու ու վերջ։ Կխուսափենք այս տարբերակով ավելորդ ալյուր ավելացնելուց ու հանգիստ կկարողանանք հունցել խմորը։ Երկար չենք հունցում, 2 րոպեն լրիվ հերիք է։ Թասի մեջ բուսայուղ ենք քսում եւ տեղափոխում ենք խմորը։ Թողնում ենք, որ հասունանա խմորը, պետք է նվազագույնը 2 անգամ բարձրանա։ Խմորը
բաժանում ենք 6 հավասար մասերի, քիչ թե շատ հավասար։ Եթե մի քիչ կպչում կլինի, չնայած որ այնքան շատ չէ, որ խանգարի, բայց եթե ձեզ խանգարում է, մի փոքր ալյուր կարելի է օգտագործել։ Գնդեր ենք ստանում եւ թողնում ենք մոտ 10-15 րոպե հանգստանալու։ Արդեն կարագը նախապատրաստել եմ, տեսեք կիսահալված վիճակում եմ, շատ փափուկ է, բայց լիարժեք չեմ հալեցրել։ Շատ քիչ, մի քանի գրամ ալյուր եմ շաղ տալիս սեղանին, շատ չենք անում։ Անում ենք հետևյալ կերպ, մի գունդը մի փոքր բացում ենք, վրան կարագը քսում ենք, վրան դնում ենք երկրորդը, էլի նույն տարբերակով բացում ենք եւ այդպես շարունակ մինչեւ վերջինը։ Ժամանակը լրացավ, շարունակում ենք։ Վերևիշերտն աշխատելիս պատրվում է, բայց դա մեզ չի խանգարի, խնդիր չէ։ Խմորը բացեցի այսպիսի հաստությամբ, մոտավորապես 50 սանտիմետր տրամագծով է կողմնորոշվելու համար։ Չէ, մոտավորապես չէ, ուղիղ 50 սանտիմետր է։ Հիմա սեգմենտների կբաժանեմ ու վերջնական ձևավորում կանեմ միջուկի համար եփված խտացրած կաթ կօգտագործեմ։ Արդեն նախապատրաստեցի, հիմա թողնում եմ, որ վերջին անգամ հասունանան։ Սա շատ կարևոր է, հատկապես երբ միջուկ կա։ Վրան հիմա դեղնուց կքսեմ, որը թողել ենք, մի քիչ մեջը կաթ եմ ավելացրել, որ փայլն ավելի շատ լինի։ Թխելու ենք նախապես տաքացված ջեռոցում, ջերմաստիճանը 190-ից 200 աստիճան, կթխենք մինչև գեղեցիկ կարմրեն։ Սիրելիներս, պահպանեք բաղադրատոմսը եւ փորձեք տարբեր միջուկներով, տարբեր տեսքի, տարբեր ձևավորմամբ, նաեւ կարկանդակի տեսքով, կարելի է ռուլետի տեսքով միջուկներ օգտագործել եւ առանց միջուկի նույնպես։ Ուղղակի նման դեպքում մի փոքր շաքարը պետք է խմորի մեջ ավելացնել։ Եվ վերջ ձեռքի տակ կունենաք ունիվերսալ բուլկու խմոր, որ կծառայի ցանկացած դեպքում։ Միայն թե ինչպես սկզբում ասացի, կրկնում եմ, ուշադրություն դարձրեք պատրաստման տեխնիկային եւ ոչ միայն բաղադրիչներին ու մշտապես լավ արդյունքներ կստանաք։